Արկադի, երկու խոսք կուզենայի ասել։ Շնորհակալություն բոլորիդ, որ հավաքվել եք եւ եկել եք մեր տեսլականը եւ մեր ուժն ու հավատքը կիսելու մեր հետ։ Պարոն Հովհաննիսյան, ձեր սկզբունքներն են, ձեր հայրենասիրությունն է, որ մեզ ոգեշնչում է գնալ առաջ այս պայքարի մեջ։ Մենք գնալու ենք մինչեւ վերջ, հաղթելու նպատակով, մեր ներքին թշնամիներն են, որ այսօր քանդում են այս երկիրը, այս համայնքը, ընդհուպ արդեն հասնում են համայնքներին։ Մենք մաքրելու ենք ներքին թշնամիներից մեր Վաղարշապատ համայնքը։ Այո, գործող իշխանությունը այստեղ չի ղեկավարելու, մենք չենք եկել ղեկավարելու, մենք եկել ենք մեր Վաղարշապատ համայնքի բնակիչների ձայնը տեղ հասցնելու եւ մինչեւ վերջ գնալու, որպեսզի այս ժողովուրդը զգա, որ իրենց ձայնը տեղ ունի Հայաստանի Հանրապետությունում եւ այս ժողովուրդը պիտի պահի սրբությունը, այն պատմությունը, որը մենք ունեցել ենք դարերի ընթացքում եւ Արցախյան առաջի պատերազմից, ինչպես նշեցիք, այս 44-օրյա պատերազմին մեր բոլոր զոհերի այս արյունով թափված, կերտված հողերը, որը մեր ներքին թշնամին կտոր-կտոր հանձնում է։ Այո, հաղթելու ենք, մենք չենք եկել խոստումներ ուղղակի տալու, մենք ապացուցելու ենք դա գործով եւ ժողովրդի հետ միասնական կարգով։ Այո, մենք չենք ուզում, մեր նպատակը չէ տեղ զբաղեցնել համայնքապետարանում, մեր նպատակն է Վաղարշապատցուն տալ այն ամենը, ինչը դարեդար մինչև այսօր պահել է, տալ խոսքի ազատ իրավունքը, տալ համայնքը, որպեսզի ղեկավարի համայնքը ոչ թե համայնքապետը, այլ ժողովուրդը։ Պիտի ժողովուրդը ղեկավարի այս համայնքը, միանձնյա ղեկավարություն չի լինելու։ Մեր գործող իշխանությունը, այո, պիտի հեռանան։